Թոշակների մասին։ Երեկ կառավարության նիստում այս խեղկատակը հերթական անգամ ձեռ է առնում։ Այ ոչնչություն, այ խլուրդ, այ անբարի մուկ։ Այ ցորենի անբարի մուկ, դու ինչ ես քեզնից ներկայացնում, որ դու պիտի աշխարհը վայելես, քո ապօրինի լամուկները աշխարհը վայելեն, գողանաս, կողոպտես երկիրը ու ձեռ առնես թոշակառուին, ասում է 10,000, 11,000, չէ, 10,400 դրամը, որ 10 թոշակառուին ինչի վրա պիտի ծախսեի։ Քեզ թաղման համար ծաղիկ գնելու, բայց ափսոս է, քեզ վրա, քո անձամբ ես, որ տանեն գնդակահարության, ծաղիկ չեմ գնի մեկ հատ։ Այ մարդ սենց բան կլինի։ Տեղից դուրս եկողը թոշակառուի չունեցած փողն է հաշվում։ Այ աննորմալ, այ կապելու գիժ։ Դու մտածել ես թոշակառուն ինչպես է ապրում։ Ինչպես է ապրում, ինչպես է գոյությունը քարշ տալիս քո ղեկավարած երկրում։ Այ գետինը մտնես։ Թոշակառուի ստացած թոշակը իր դեղորայքին չի բավարարում։ Այդ թոշակառուն ուտելու, հագնելու, ներողություն, իր թոռանը մի շոկոլադի սալիկ գնելու իրավունք չունի, հա՞։ Եթե այդքան հնարավոր է քո տված թոշակով գների այսպիսի ահավոր բարձրացման դեպքում ապրել, դու արի կլինի որևէ ամենաբարձր թոշակով մեկ ամիս ապրիր, մենք օրինակ կվերցնենք, ես անձամբ պատրաստ եմ կրկնել, օրինակ սովորեմ ու ես էլ այդպես ապրեմ։ Դու այ կապելու գիժ, այ խելառ, այ մայմուն, ես քեզ կապիկ չեմ ասում, որովհետև կապիկը բնական զարգացման հետևանք է։ Դու մայմուն ես։ Այդ ամբիոնի մոտ թռչկոտում ես աջ, ձախ, զսպանակի նման գնում ես, գալիս ես, թևերդ, ոտքերդ, մեկ-մեկ էլ աննորմալի նման ձեռդ ուր ես տանում, ուր ես հոտ քաշում։ Ոյ, ներողություն։ Մեր ժողովուրդը լավը չի։ Եթե մեր ժողովուրդը լավը լիներ, այս կապելու խելառը վաղուց պիտի գահընկեց արված լիներ, վաղուց։ Եթե նույնիսկ չճանաչելով այդպես վազեվազ գնացիք, ձայն տվեցիք եւ թագավորեցրիք անգլոսաքսերի ու թուրքերի երազանքը, գոնե, գոնե 21 թվականին չգնայիք։ Անամոթ ժողովուրդ, ապերախտ ժողովուրդ, դու ոնց գնացիր քո զավակների արյան վրա ձայն տվեցիր այս թուրքերի լամուկին, այս թուրքի գործակալին։ Սրանք բոլորը գործակալներ են, լավ իմացեք, բոլորը։ Երեկ Վահագն Չախալյանը, որը այդ 18 արդարներից մեկն է, գիտեք ինչ էր ասում։ Ասում է, եթե ինչ որ ձայնագրությունների մեջ իմ ազգանունը 4 անգամ հոլովվել է, ընդ որում առանց անվան, այսինքն դա կարող է բացարձակ այլ մարդ լինել նույն ազգանունով։ Ասում է, բա նոյեմբերի 9-ին 20 թվականի 30,000, 35,000-ից ավելի մարդիկ մի ազգանուն էին գոռում, պահանջում։ Բա ինչու դատախազությունը գործ չի հարուցում, որովհետև այն ժամանակ կրկեսի շնիկ Արթուր Դավթյանն էր, հիմա էլ կամրջի տակի սագ, դե արի մի ասա, հավ, Անահիտ, հա, անունը ոնց է դրա, Անահիտ Վարդապետյան, եթե չեմ սխալվում, դատախազը, Աննա, ներողություն եմ խնդրում, Աննա Վարդապետյանը, դու նամուս չունես, բացարձակ նամուս չունես, ով պիտի կատարի քո պաշտոնական գործառույթը, թե չգիտես ինչ պիտի անել։ Եթե չգիտես, դրա համար կա միջոց, դիմում են գրում ու ասում են, ինձ ազատել աշխատանքից որպես անպետքություն։ Սխալվել եմ, համաձայնվել եմ։ Ես ասել եմ, չէ, Նիկոլը այդ բոլոր էգերին ճիպոտով է տանում պաշտոնի։ Ճիպոտով, որպեսզի կարողանա հետո հեշտ պրծնել։ Նա գիտե, նա ինքն անամոթ է, կասի, Աննա Վարդապետյանը թող ինձ ձերբակալեր, եթե ես սխալ էի։ Իմ խելքը չի ասել, արել եմ։ Ձերբակալեիք, դատապարտեիք, պատասխանատվության կանչեիք։ Նա այնքան ստոր է, որ ամեն տեսակի երևույթներ նրա համար խորթ չեն։ Ժաննա Ավան Անդրեասյան, ես քեզ շատ եմ քարկոծել, էլի եմ քարկոծելու։ Դու չես ամաչում, որ խոսում ես նկարիչների միության մասին, գրողների միության մասին, ճարտարապետների միության մասին։ Այ մարդ, էս ինչ ախորժակի տեր եք։ Կերկոխ եք եղել։ Մեջներդ մեկը չկա, որ ասես, թե 22 կիլոյից ավել քաշ ունի, որովհետև դուք այնքան ագահ եք, ձեր աչքը այնքան բան է տեսնում, դրա համար չեք կարողանում մարդակերպ մտնել։ Չեք ամաչում, ընկել եք ստեղծագործական կազմակերպությունների հետևից։ Ձեր հոր աշխատածն են նրանց տրվել, թե չնայած լավ եք անում, Միրոյան չեղած։ Ես քանի անգամ քեզ ասել եմ, երեսիդ եմ ասել, ձայն ծպտուն չեք անում, Նիկոլը բոլորիդ սրտով է, դե տեսեք հիմա ինչ է անում ձեր գլխին, քիչ է անում, քիչ է անում պարզապես։ Ես ուղղակի զարմացած եմ, էս մեր մտավորականությունը ուր է, ուր է, ինչով եք զբաղված, բամբասանքով, մեկը մյուսի տակը քանդելով, էս ինչ եք անում, երկիրը որ չեղավ, որտեղ եք մնալու, որտեղ, անհայտ փոսերում կմնաք, հասկանում եք, անհայտ փոսերում, որովհետև թուրքը այդ հարցում լիակատար գերազանց ունակություն ունի։ Խաչագող Քավոր Պետրոս, այդ ինչպես եղավ, որ վերջապես համարձակվեցիք հրավիրել պարոն Բագրատյանին։ Ափսոս, ես ամբողջը չեմ նայել, մի փոքր հատված եմ կարողացել նայել, որովհետև մտքովս չի անցել, որ վերջի վերջո կհամարձակվես հրավիրել Բագրատյանին։ Լսի, այդ քո անգիրարած ֆրազները չես հասկանում, որ Բագրատյանի վրա չի ազդի։ Քեզ թվում է, քո դեմ նստած է Արթուր Հովհաննիսյանը, թե Լևոն Շիրինյանը, թե Հովսեփ Խզմալյանը, թե այն տռչիկ տվող 70-ամյա երիտասարդը Տիգրան Խզմալյանը, թե այն Արման Բաբաջանյանը։ Լսիր, կարողացիր տարբերակել, ում հետ ինչ բառապաշար ես օգտագործում։ Դու երեկվա այդ հարցազրույցից հետո, որ նամուս ունենայիր, ուղղակի կգնայիր և ազատման դիմում կգրեիր։ Բայց քանի որ դու չունես ոչ նամուս, ոչ պատիվ, այլ դու ուղղակի ՔՊ-ական ես, ՔՊ-ի խոսափող ես, դրա համար էլ երևի հանգիստ գնացիր տան տուն ու վեր ընկար ու սկսեցիր խժռել օրվա հերթական քո չափաբաժինը։ Երբ որ հրավիրում ես մարդկանց, հիշիր ում հետ ես ինչի մասին զրուցելու։ Ես հիմա առաջարկում եմ, ինձ հրավիրիր։ Դու գիտես, ես մի քանի անգամ պահանջել եմ ինձ հրավիրել լեզվի հարցերով, դու խոսափել ես, խոսափել պարզապես, չէ, ես չեմ հրավիրի, ես լեզվի հետ գործ չունեմ, բա ինչի հետ գործ ունես, այ ողորմելի, լեզուն մեր ազգային բացարձակ արժեքն է, դու ինչ իրավունք ունես խախտելու եւ քո չորացած ճպուր կողակիցը, որ լավ, այսպես բան միլիոններով ստանում եք, ձեզ հրավիրիր, թոշակառու եմ, թոշակների մասին հրավիրիր, հրավիրիր, անամոթ, անամոթ, ՔՊ-ն իր բոլոր ընկեցիկներով մի օր պատասխան է տալու, այդ օրը հույս ունեմ շատ չի ուշանալու, հույս ունեմ, որ այդ օրը կգա, մենք կտեսնենք ձեր այդ թուրքական գործոնի կործանումը եւ հայ ազգի ճախրը մենք պետք է տեսնենք, որովհետեւ դրան ենք մենք արժանի։ Մեր այս ազգը իր մաքուր կենցաղով, իր մաքուր արժեքներով, իր քրիստոնեական մաքրամաքուր հավատով վերջի վերջո մի օր պիտի բարձրանա վերև եւ այդ բոլոր այդ ամբողջ ներողություն ճանապարհին ամեն մեկս ունենք մեր անելիքը։ Ես եմ շնորհակալ։